Իրականում մեր խնդիրը կանանց բովանդակային երկրավարության ապահովումն է, իրավապահ համակարգում, այս դեպքում ոստիկանության ծառայությունում, ինչու որովհետև թե մեր արկա փորձառությունը, թե միջազգային փորձը թույլ է տալիս նշել, որ իրականում կանանք կարող են շատ ավելի արդյունավետ գործել, հատկապես այնպիսի բլոկներում, ինչպիսին ընտանեկան բռնության դեմ պայքարն է, սեռական ոտնձգության դեմ պայքարն է, անչափահասների հանցավորությունն է, եւ այստեղ կորցնել այդ ռեսուրսը եւ նրանց չներգրավել աշխատանքներում կարծում շատ անարդար, այսպես ասեմ, քաղաքականություն կլիներ մեր կողմից, եւ ըստ այդ մեր նպատակն է հավասար մասնակցությունը ապահովել թե տղամարդկանց կողմից եւ թե կանանց կողմից եւ ձևավորել այլ ավելի արդյունավետ եւ բարձր կարգապահության ոստիկանական համակարգ։ Դրա ուղղությամբ մենք արդենիս մի շարք այլ ձեռնարկել ենք, իրականացրել ենք կանանց նախագրանցում, որի շրջանակներում բավական մեծ ակտիվություն ենք տեսել, բայց ինքները դեռ հասկանում, որ դեռևս շարունակում են այն կարծրատիպային մոտեցումները, որ կանայք տեղ չունեն ոստիկանական համակարգում կամ առհասարակ իրավապահ համակարգում, եւ այստեղ միասին նաեւ դեռևս շատ երկար ճանապարհ ունենք անցնելու, բայց արդյունքները բավական, այսպես ասեմ, ոգևորող են, որովհետեւ բարեկային ծառայության ընդունելության շրջանակներում արդեն ունենք 140 հայտատու, որոնք անցնում են արդեն մնացյալ քննական փորձաշրջանների միջոցով, այսպես ասեմ, զուգահեռաբար մենք քրեական ոստիկանության համար էինք առանձին ընդունելություն հայտարարել, այնտեղ եւս 20%-ը կանանց համար ենք հատկացրել։ Իհարկե դեռ չենք հասել մեր նպատակին, այսինքն այն տոկոսայնությունը, որը նախատեսված է, դեռևս չենք նվաճել, բայց սա չի կարող երբեք, այսպես ասեմ, հիմք հանդիսանալ, որպեսզի մենք հետ կանգնենք այս քաղաքականությունից, լինի դա 1%, լինի դա 2%, մենք հետևողականորեն շարունակելու ենք այս ուղղությամբ աշխատանքները։ Եվ այսօր կանայք ոստիկանությունում համաժողովը նպատակ է հետապնդում ամփոփել նախ մեր կատարած քայլերը, եւ երկրորդ՝ նաեւ հասկանալ այն ինչ խնդիրներ կան, որոնք անմիջապես կարող են գալ մեր ծառայողներից, իրենք բարձրաձայն են այդ մասին, այն նախարարության ղեկավար կազմը կամ մեր միջազգային գործընկերները բարձրաձայն են այդ մասին, եւ մենք նաեւ հետագա մեր քայլերը եւս նախանշենք։ Մի գաղափար կա, որ ուզում ենք անպայմանորեն ունենալ, դա կանանց ասոցիացիա ունենալն է, հենց իրավապահ համակարգի ներկայացուցիչների, որը թույլ կտա նրանց համախմբվել, միասին կիսվել փորձառությամբ, խնդիրներով, լուծումներ առաջադրել, եւ այսօր նաեւ ունենք բանախոսներ միջազգային, այսպես ասեմ, հարթակներից, որոնք որ կկիսվեն նաեւ այդ փորձով, եւ մենք կկարողանանք հասկանալ, թե կանանց ասոցիացիան իրավապահ համակարգի մասով ինչպես են կարողանալու կյանքի կոչել Հայաստանի Հանրապետությունը։ Բարձրաթիպերի ցանկ ուսեցիք ինչ հիմնականում խնդիրը լինում է այն, որ կանայք շատ հաճախ ռեկավար պաշտոններին չեն նշանակվում, կանաց այնպես չեն վերաբերում ինչպես տղամարդ գործընկերներին, եւ նրանք, այսպես ասեմ, կրկնակի ջանք են ստիպած մենք գործադրել, որ ապացուցեն, հա, որ իրենք կարող են տեղ ունենալ իրավապահ համակարգում։ Թերևս այս խնդիրներն են, որոնք իրականության մեջ կամ չակերտավոր հոգնեցնում են կանանց, եւ նրանք էլ չեն շարունակում պայքարել, իրենց տեղը զբաղեցնել համապատասխան պաշտոններով, կամ ուղղակի հիասթափվում են եւ դուրս են գալիս համակարգից։ Այն մենք այդպիսի վերլուծություն եւս արել ենք, եւ հետաքրքրական էր ինձ համար հատկապես նաեւ հատկապես այն հատվածը, թե ինչու են կանայք դուրս գալիս համակարգից։ Խնդիրները կարծրատիպային են, խնդիրները ընտանեկան գործերն այլ չհասցնելու են վերաբերում, եւ այլն եւ այլն, այսինքն դեռևս շատ խնդիրներ կան, որոնք պետք է հաղթարեն, բայց քայլ առ քայլ շարունակում ենք հետևականորեն այս ուղղությամբ աշխատել։